հարավարության հետ կոնֆլիկտի պատճառով։ Այժմ ընտանիքիս հետ ապրում եմ Եվրոպայում, բայց իմ մասին պատմելու համար չեմ ստեղծել այս DVD-ն։ Սա իմ վերլուծությունն է։ Ուզում եմ ներկայացնել իմ տեղեկությունների հիմնված մտքերս Հայաստանում կատարված որոշ իրադարձությունների մասին։ 91 թվականին, երբ վերջնականապես տեղափոխվեցի Հայաստան, մեր հիմնարկը միամիտ անտեղյակների գրասենյակի էր նմանվում, ոչ ոք բացի նախկին ու ներկա ղեկավարից ու մի բաժնի պետից չգիտեին, թե երկրում ինչ է կատարվում։ Այսինքն գիտեին, որ Ղարաբաղյան շարժումը հաղթել է, բայց չգիտեին, թե ովքեր էին այդ շարժման ղեկավարները։ Իսկ նրանցից երեքը շատ լավ հայտնի էին միութենական կարևերին։ 99-ից անձնական դոսիեները տեղափոխվեցին Մոսկվա։ Այդ երեքից մեկի մասին ես լսել էի մի քանի տարի առաջ, երբ աշխատում էի Իսրայելում։ Մեզ տեղյակ պահեցին, որ Հայաստանից ոմն Լևոն Տեր Պետրոսյան իր կնոջ ու անչափահաս որդու հետ դիմել էր Իսրայել բնակություն տեղափոխվելու համար։ Չնայած նրա կնոջ անազգանունն էր Լյուդմիլա Տեր Պետրոսյան, նա եղել էր Լենինգրադի հրեական համայնքի անդամ, իսկ Մորքերին ղեկավարել էր Ռուսաստանի հրեական համայնքը, ընտանիքը մի քանի անգամ մերժում էր ստացել։ Իսկ Լևոն Տեր Պետրոսյանի առջև պայման էր դրվել, կամ նա պետք է համագործակցեր պետական անվտանգության հետ, կամ էլ պրոբլեմներ կունենար։ Տեր Պետրոսյանը որոշել էր համագործակցել։ Անցան տարիներ, և հաջորդ անգամ 1988-ին լսեցին նրա անունը, որ նա միտինգների է մասնակցում ու ելույթ է ունենում։ Խորհրդային միությունը այդ ժամանակ թուլացած էր, բայց այնքան թույլ չէր, որ մեր հիմնարկը կորցներ վերահսկողությունը իրավիճակի վրա։ Ու քանի որ ես միության ներքին հարցերով չէի զբաղվում, կոլեգաներից հետաքրքրվեցի, թե դա այն նույն Լևոն Տեր Պետրոսյանը չէ։ Պարզվեց այո։ Ինձ սկսեցին հաճախ ուղարկել Հայաստան իրավիճակների մասին պատկերացումը ճշգրտելու համար։ Ես նույնիսկ մասնակցում էի միտինգներին ու նաև փորձում էի հասկանալ, թե իրականում ինչ է տեղի ունենում, որ հայ ժողովրդի պայքարն արդար էր, որևէ կասկած չունեի և դա գրված էր իմ զեկուցագրերը։ Բայց որն էր Լևոն Տեր Պետրոսյանի դերը, դեռ պետք է ճշտեի։ 88-ի ամռանը իմ ամենաերկար գործողունն էր և ստացվեց ամենաարդյունավետը։ Միտինգներից մեկից հետո, երբ Ղարաբաղ կոմիտեի անդամները մոտակա սրճարանում սուրճ էին խմում, տեսա իմ հին ծանոթներից մեկին։ Դա Թել Ավիվի մեր դեսպանատան պահպանության պահակախմբից էր, իհարկե նաև Մասադի գործակալ։ Նա դիմացի մայթին էր, տաքսի մեջ նստած, տեխնիկական մասը բաց թողնելով, ի մեջբերում անեմ, երկու օր անց գրված իմ զեկուցագրից։ Հայաստանում Մասադն է աշխատում, նրանք ուզում են, որ ժողովրդին ղեկավար Լևոն Տեր Պետրոսյանը, Մասադը կարծում է, որ այդ դեպքում հնարավոր կլինի կառավարել ժողովրդական շարժումը։ 88-ին ես ինձ էլ չէի հասկանում, թե հրեաների ինչին է պետք Ղարաբաղի հարցին ուղղակի խառնվելը։ Ամեն ինչ հասկանալ դարձա որոշ ժամանակ անց։ Տեր Պետրոսյանը պարանոցի ինչ-որ հիվանդություն ուներ, առանց որևէ պրոբլեմի նա ֆրանսիական վիզա ստացավ, բուժման համար փողեր հայտնվեցին։ Լևոն Տեր Պետրոսյանին հետևելու համար մեր սպաներն էլ մեկնեցին Ֆրանսիա ու մի շաբաթ ամեն ինչ պարզեցին։ Իսրայելի հատուկ ծառայությունը, Մասադը ոչ իր խաղն էր խաղում, ոչ էլ Թուրքիայի։ Նրանց հանձնարարություն իջեցրել էր British Petroleum-ը, Անգլիայի հրյաների ձեռքում հայտնվել էր 85-ին Գարբաչովի հանձնարարությամբ Կասպիցի համալի երկնաբանական փորձաքննության եզրակացությունը, այն նավթի և գազի հաստատված պաշարներ Ղազախստանում, Ադրբեջանում և Թուրքմենստանում։ Հրյաներին պետք չէր նավթի ճանապարհին պրոբլեմ ունենալ, դրա համար էլ նրանք ամեն ինչ արեցին, որպեսզի Հայաստանում իշխանության գա Լևոն Տեր Պետրոսյանը։ Այդ մասին գիտեին մոսկովյան կարիեբեն ու մի քանի հոգել Հայաստանում։ Առանց մանրամասների այդ պատմությունը տվվեց նաև հայկական մամուլում։ Կարծում եմ հասկացաք, թե ում հրամանով գնդակահարվեց պետանվտանգության նախկին պետ Մարիուս Յուզվաշյան։ 94-ին անգլիացիների ջանքերով ստորագրվեց նավթային կոնցեսիում ստեղծելու պայմանագիրը, որը ադրբեջանցիներին մեծ օգուտներ էր խոստանում,
եթե կառուցվեր ապահով նավթատար խողովակ։ Ապահովության համար անհրաժեշտ էր շտապ կարգավորել Ղարաբաղի հարցը։ Այս հարցում վճռական դերը տրվում էր Լևոն Տեր Պետրոսյանին։ Ռիալ 7-8 տարի էր պետք խողովակ կառուցելու համար, եւ Տեր Պետրոսյանին ոչ ոք չէր շտապեցնում։ Բայց նա լուրջ պրոբլեմ ունեցավ 96-ի ընտրություններում։ Մոտավորապես 1 տարի պահանջվեց, որպեսզի երկրորդ անգամ ընտրված Տեր Պետրոսյանը ուժեղանա եւ կարողանա իր խոսքն անցկացնել խաղաղություն կնքելու հարցը։ Հրյաները հենց այդ ժամանակն էլ նախատեսել էին, բայց նորից պրոբլեմ առաջացավ։ 98-ի սկզբին Հայաստանում հեղաշրջում իրականացվեց Վազգեն Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ։ Այդ ժամանակ նավթային արքաները պարզ տեսան, որ հարցը չի լուծվելու։ Ռոբերտ Քոչարյան նախագահ էր, պարզ էր, նրանից հետո նախագահ էր դառնալու Վազգեն Սարգսյանը։ Իսկ ադրբեջանցիները պահանջում էին, որ Ղարաբաղը ստանան եւ նավթային եկամուտները։ Հրեաների առաջ նույն խնդիրն էր, որը նրանք լուծում են 70-ական թվականներին, երբ ֆիզիկապես ոչնչացնում էին Արաֆատի կողմնակիցներին։ Կոնկրետ Արաֆատին նրանք